رافائيل نازلي من معمولي اسكيسه خاين ماشي نهار راه تنشاور ماشي لكن راه تيعطونا كيعمر اذا كانوا خاوه من ساعتين انت راه تخاكسون بجلو خالي يلك արտարոս ոչ մի բան չկար, շատ արագ երկու գոլ ու խաղի պատկերը Լեոնին փոխվեց, նայած նրան, որ կան ֆուտբոլիստներ, որոնց խաղից դժգոհ են, չեմ ուզում առանձնացնեմ, ես թիմի ներսում կասեմ առանձին, բայց գոնե լավ է, որ երկրորդ խաղակեսում, ճիշտ է Շիրակի հետ է քաշվել, որ երկրորդ խաղակեսում հավաքվում էին, փորձում էին, ձգտում էին. Ինչի մասին որ խոսում էին, կայունության պակասություն, որը մեր թիմը առայժմ չունի. Պետք է դրա վրա շատ աշխատեն, որ կայուն ֆուտբոլ սկսեն խաղալ. Խա մի խաղա, մի խաղա, մի խաղ շատ լավ, մի խաղ մեջին, պատանումները շատ մեծ են. Պարոնես, ոնց որ ազատման եք ինչ ենք խաղաճում, որ միշմանը փոխային վեզ դա տակտիկական մտնաղացում է, թե… Ես ճիշտ ասած ես ռիսկ էի արել իրան խաղի սկզբից դնելու, հաշվի առնելով նոր առաջնություն, իրար ֆունկցիոնալ վիճակն է, հնարավոր է ես որոշակի առումով, ես եմ, մեղքի իմ ավել շատ, թե չէ ինքը շատ ուղեկավ ֆուտբոլիստ է, շատ, կարծում եմ ինքը իր որակները դեռ ցույց կտա, ու մեզ կօգնի։ Այդ հարցեր… Հաջորդ խաղը Շիրակի հետ է խաղում, չենք հասցնում փոխեք այդ ժամանակով։ Դե ժամանակը երկար է գոնե, հիմա 23 ամսի 4, մենք չունենք 25-ի խաղ, բաց ենք թողում, այդ առումով լավ է, որ բաց ենք թողում, հիմա դուրս եկավ 8 օրում խաղում ենք 3 ռեսի 8 խաղում են, մենց ասլաս է, որ երեկ է, պրծում չկա Շիրակից է, արդան դե իմենք է, նա, պատրաստենք լավ, լավ է, որ մենք բաց ենք թողում առաջիկա տուրը, այդ առումով լավ։ Այդ հարցը։